Papilomavirusul հիմա բավականին տարածված է։ Չեմ կարող ասել կոնկրետ ինչի հետ է կապված, որտեղ papilomavirus-ային ինֆեկցիան անցնում է ոչ միայն սեռական ճանապարհով, նաև կենցաղայինով, այսինքն նաև մայրը պտղին կարող է փոխանցել, եւ աղջիկ երեխաները ոչ մեկ papilomavirus-ի համար չեն հետազոտվում։ Papilomavirus-ային ինֆեկցիան մենք կարող ենք ստուգել միայն արդեն ամուսնությունից հետո կամ երբ իրենք սկսում են սեռական կյանքով զբաղվել։ Այո, կա այդպիսի միտում, ապացուցված է, որ papilomavirus-ային ինֆեկցիան մեծ դեր եւ նշանակություն ունի արգանդի պարանոցի քաղցկեղի համար։ Ոչ 100%-ով, բայց միայն 80%-ը ապացուցված է, որ կա։ Ինչպես, այսինքն այն կանանց մոտում, որ արգանդի պարանոցը հեռացված էր քաղցկեղի պատճառով, նրանց մոտ ամեն 8 հիվանդը ունեցել են արգանդի պարանոցի քաղցկեղի հետ նաեւ papilomavirus։ Բայց դա չի նշանակում, եթե կինն ունի արգանդի Եթե կինն ունի papilomavirus, ուրեմն 100%-ով իրեն մոտ պետք է լինի քաղցկեղ, ոչ մի դեպքում։ Որպեսզի papilomavirus-ի հետ միասին զարգանա նաև քաղցկեղ, պետք է լինեն դրան նպաստող պայմաններ։ Օրինակ, նպաստող պայմանները անկանոն սեռական կյանքը։ Եթե ունի ձվարանի որևիցե խանգարումներ, այսինքն հորմոնալ խանգարումներ, դաշտանային ֆունկցիայի խանգարում է, հորմոնալ դիսբալանս, ճարպակալում, ծխելը, սոցիալ տնտեսական վիճակը, այդպիսի պարագաներ ավելի շուտ ռիսկի խմբերի կանայք ավելի շուտ կարող են ունենալ արգանդի պարանոցի քաղցկեղ։ Միշտ շեշտում ենք, եթե կնոջ մոտ մենք ախտորոշում ենք արգանդի պարանոցի քաղցկեղ, որպեսզի դրանից նրանք չվախենան։ Ճիշտ է, կարող եմ միանշանակ ձեզ ասել, որ բուժում papilomavirus-ին չկա։ Դա վիրուս է, որը նստում է արգանդի պարանոցի բջիջների մեջ և ախտահարում է այնտեղ։ Չկա նպաստող պայմաններ, արգանդի պարանոցի papilomavirus-ը մինչև կյանքի վերջ հանգիստ վիճակում մնում է։ Կան պայմաններ, կակտիվանա և կդեֆորմացնի բջիջները։ Ինչ է պետք անել, ցանկացածին կհարցնի, լավ, ես ունեմ արգանդի papilomavirus և արգանդի պարանոցս ինչպես խնայեմ։ Մենք ունենք շատ հեշտ, անցավ, կարող եմ նաև շեշտել, որ բավականին էժան, հա, եթե իրավունք ունեմ դա ասելու, մեթոդ հետազոտման, պապքսուկ, այսինքն արգանդի պարանոցի բջջաբանական հետազոտություն։ Նշանակություն չունի papilomavirus կինը ունի թե չէ, այդ բջջաբանական հետազոտությունը, կամ ինչպես մենք ասում ենք պապքսուկը, պետք է անպայման հանձնել տարին մեկ, որից հետո եթե գալիս է մի քանի բացասական պատասխան, 2 տարին մեկ։ Ինչ է նշանակում բջջաբանական հետազոտությունը? Նա ցույց է տալիս բջիջների վիճակը, ախտահարում կա թե չկա։ Գոյություն ունի ավելի բարվորակ, բայց նախաքաղցկեղային վիճակ, կոչվում է դիսպլազիա։ Կուզենայի նորից շեշտել ասել, որ դիսպլազիաները ցանկացած աստիճանի, թեթևից մինչև ամենածանր, որտեղ դիսպլազիան հետո բերում է արդեն քաղցկեղի, ցանկացած աստիճանի դիսպլազիաները հնարավոր է բուժել։ Այսինքն արգանդի պարանոցի քաղցկեղ մենք կարող ենք չունենալ, նշանակություն չունի papilomavirus ունի կինը թե չէ։ Papilomavirus արդեն երկրորդային է լինում, եթե կինը ամեն տարի papilomavirus-ի արգանդի պարանոցի քաղցկեղի համար հանձնեց բջջաբանական հետազոտություն։ Հիմա կա նաև պատվաստումներ, կոչվում է ցերվարիքս։ Մի շարք երկրներում եվրոպական դա արդեն կիրառվում է, պատվաստումները մանուկ հասակում աղջիկ երեխաներին արդեն 9 տարեկանից անում են։ Մեր երկրում մենք այդպես ծրագրով չի, պետական ծրագիր չի, բայց երբ մորը կամ հետո արդեն աղջիկ երեխային հասուն տարիքում բացատրվում է, որ կա ցերվարիքս, papilomavirus-ի դեմ պատվաստում, որը կատարելը կխնայի նրան, որ եթե անգամ կինը ունի papilomavirus, նա չի ակտիվանա։ Ինչպես է ցերվարիքսը նշանակվում։ Դա սրսկվում է մկան, բազուկի շրջանում ենք սրսկում 3 անգամ։ Այսինքն սրսկվեց այսօր, 1 ամիս հետո և 6 ամիս հետո։ Սրանով կարող ենք կանխել արգանդի պարանոցի նախաքաղցկեղային հիվանդությունները, որը կապված է միայն papilomavirus-ի հետ։ Այսինքն papilomavirus-ը չեն հիվանդանա սրսկելուց հետո, թե papilomavirus-ը չի ակտիվանա։ Նրանք կարող են, գիտեք, վիրուս կրել եւ հիվանդանալը դա տարբեր բաներ են։ Մենք բոլորս կարող ենք որևիցե ինչ որ մի վիրուս, տղամարդ կամ կին, ինչ որ մի վիրուս կարող ենք մենք կրել, բայց դա չի նշանակում, որ մենք հիվանդ ենք։ Այն իմ ասած պայմաններից
կարող են ակտիվանալ այդ վիրուսները։ Ինչ անժի։ Ցերվարիքսով։ Ցերվարիքս։ Ձեր մոտ գասը բժիշկ հիվանդը, ուզում է։ Գիտեք, ինչպես է, այսինքն ֆիրման ինքն է բերում։ Մենք գումարային հարաբերությունների մեջ, այսպես ասեմ, հիվանդի հետ չենք մտնում։ Ես չգիտեմ, ես ուղղակի հիվանդին տալիս եմ ինֆորմացիա, որ այսպես-այսպես ուզում են, իրենք հատուկ սառնարաններով բերում են, իրենք իրենց գումարները տալիս են, մենք այստեղ էլ իրավունք չունենք, ասենք ինչ ոնց է, իրենք զանգահարում են, գալիս են, բերում են, գնում են, ես սրսկում եմ, կամ բուժքույրը սրսկում է։ Իսկ ու պատասխանները խորդ կտա, որ ընդգրկվի մեր պետպատվերի շրջանակներում, դրա կարիք ունի։ Բայց շատ կուզենայի, որ պետպատվերի շրջանակներում ընդգրկվեր։ Այո, եթե աշխարհով մեկ օգտագործում են, եթե տեսել են մարդիկ, հետազոտություններ արել են եւ դրական էֆեկտը տեսել են, ինչու ոչ։ Այսինքն պատվաստանյութը, եթե սրսկվի քինը, դա եթե նա ամբողջականում պապիլոմավիրուսի հետ որևէ խնդիր չունենա, դա իր օրգանիզմի վնաս չի։ Չի, վնաս չի, երբեք։ Այնպես ոնց որ կարմրուկի համար, կարմրախտի համար, չէ՞, մենք պատվաստումներ անում ենք։ Սա էլ իմունիտետը բարձրացնի, չէ՞, մի պատվաստման ուրիշ տարբերակ էլ սա է։ Դուք ձեր կենտրոնում քանի անգամ եք բախում այն խնդրի հետ, որ պապիլոմավիրուսի հետևանքով արգանդի վզգի քաղցկեղ կա եւ խնդիր կա։ Քանի դեպք։ Մենք չենք կարող ասել, որ ստույգ միայն պապիլոմավիրուսն է խնդիրը, բայց եթե մենք ունեցել ենք օրինակ ծանր աստիճանի, ես կարող եմ ասել, որ 90% դեպքում պապիլոմավիրուսը դրական է եկել։ Եթե մենք ունեցել ենք, նորից կրկնեմ, եթե մենք ունեցել ենք արգանդի պարանոցի այդ դիսպլազիան ծանր աստիճանի, այսինքն մեկ քայլի արդեն արգանդի պարանոցին, 99% դեպքում մեր պապիլոմավիրուսը դրական է եղել։ Դուք շաբաթը քանի նման դեպք ունենում եք։ Շաբաթով չի։ Մենք կարող ենք շաբաթ ունենանք, որ ընդհանրապես այդպիսի դեպք չունենք։ Կարող ենք ամիս ունենանք, որ այդպիսի դեպք չունենք։ Բայց կարող է նաև այնպես ամիս լինի, որ 2-3 դեպք ունենանք այդպես։ Դուք պապիլոմավիրուսի մասին նկատի ունեք, թե արգանդի պարանոցի նախաքաղցկեղ։ Իսկ տարածաշրջանում դալ մեր լաբորատորիայի բժիշկը ձեզ կասի ստատիստիկայով, ես չեմ կարող ասել։ Ավանդաբար գեղարքունքի մարժում ավելի բարձր է կրծքագեղձի քաղցկեղի տոկոսայնությունը, մենք միշտ ասուլիսների ժամանակ դա այն մասնակիցներն ասում։ Տեղայնացվածություն կա արգանդի վզգի քաղցկեղի, ասենք այս մարժումը ձեզ ավելի հաջողակ է դիմում, օրինակի արգանդի վզգի քաղցկեղի։ Չի ասի, քաղաքից ավելի շատ է դնում։ Չեմ կարող ասել, ես չեմ զբաղվել դրանով, որպեսզի ես մարզերով գնամ եւ որի հետազոտեմ։ Պապիլոմավիրուս մենք մարզերում չենք ստուգում։ Չէ, մարզերից գալիս են, չէ՞, ձեր մոտ։ Գալիս են։ Չէ, դա եմ ուզում հարցնել, ասենք այդ պապիլոմավիրուսը կամ արգանդի վզգի քաղցկեղը միտումը մայրաքաղաքում է նկատվում աճը, թե մարզերից։ Ես նույնիսկ իմ ասում եմ, ես ֆորցի հիմա վրա։ Ահա իմ անձնական ֆորցը ես չեմ նայել իրանք որտեղ բնակչության վայրը, ես երբեք չեմ նայում։ Հիվանդը գալիս է, ես տեսնում եմ ախտորոշումը եւ ես իմ բուժումն եմ անում արդեն։ Թե որտեղից է ինքը, այդ արդեն պետք է արխիվից հանել այդ բոլոր թղթերը նայել տեսնել։ Ես չեմ ուզում ուղակի թվեր ձեզ ասեմ։ Չեմ ուզում ուղակի պատասխանատու բան եմ ասում, որ ասեմ, գիտեք, ես մարզում շատ է, չէ՞։ Լավ։ Երևի քաղաքում էլ է նույն տարբերակով, կամ քաղաքի ժողովուրդն կանայք են ավելի հետազոտվում։ Լավ։ Ասում եմ, երկու տեսակետ կա։ Ասում ենք, չէ, միտում կա ինֆեկցիաների բարձրացման, միտում կա այս դիսպլազիաների շատացման։ Իսկ միգուցե միտում չի, ուղղակի մարդիկ ավելի գրագետ են, ավելի իրազեկված են եւ գալիս են հետազոտման եւ մենք հայտնաբերում ենք։ Այս նույնը կարող է եղել ա եւ 20 տարի առաջ, բայց կանեք չեն հետազոտվել։ Մենք 50 տարի առաջ էլ պապիլոմավիրուս չենք ստուգել։ Չենք կարող ասել այն ժամանակ կար թե չկար։ Որ հիմա ասում ենք միտում կա։ Հիմա ուղղակի ակտիվ գնում է այդ ձեր միջոցով, մեր միջոցով, իրազեկվում են կանայք եւ գալիս հետազոտվում են։ Ուղղակի արգանդի պարանոցի քաղցկեղը դա այն թույլ տամ ինձ այդ բառը ասելու, այն լավ քաղցկեղներից է, որը հնարավոր է ախտորոշել ու բուժել։ Մենք հնարավորություն մեր երկրում հիմա էլ ունենք արգանդի պարանոցի քաղցկեղի տոկոսը հասցնել 0-ի։ Այդ հնարավորությունը մենք ունենք, որ մեր երկրում արգանդի պարանոցի քաղցկեղից ոչ մեկին չմահանա։ Պատասխանը նկատի ունեմ։ Ոչ, պապկսուկը։ Պապկսուկը վերցրեցինք նախաքաղցկեղային վիճակում, ախտորոշեցինք, վերջ։ Ունենք ապարատ լիպը, որը որ այդ ախտահարված հատվածները հեռացնում ենք։ Եվ կուզենայի ձեզ շեշտել, որ արգանդի պարանոցի քաղցկեղը եւ նախաքաղցկեղը ավելի լինում է մանկացնման տարիքի կանանց մոտ, 27-ից մինչև 45 տարեկան։ Մանկացնման, այսինքն ես կին պետք է դեռ ծննդաբերի եւ արգանդի պարանոցի նախաքաղցկեղ։ Մենք հերացնում ենք այդ հատված, որից հետո ինքնուրույն ոչ կեսարյան հատումով, ինքնուրույն ինքը կարող է ծննդաբերել։ Էլ չեմ ասում, որ ինք ավարտվեց, իր ամոթ արգանդի պարանոցի քաղցկեղ էլ չի լինի։
Զուտ կինը տարին մեկ անգամ պետք է պապկսուկը հանձնի։ Իսկ չեմ ուսնասած, ասիկան կույս աղջիկների մոտ դա չենք կարող վերցնել, որովհետև դա արգանդի պարանոցի վրայից է վերցնում, բջջաբանական հետազոտություն է դեպքում ֆիզիկապես անհնար է։